Էս որ ասում եք աթոռի, մաթոռի, եկել է մեր արժանապատվությունը պահելու խնդիրը։ Այս մարդը բացահայտ ասում է. Հայաստանը ձեր Թուրանի ճանապարհին սկյուտեղի վրա մատուցում եմ ձեզ։ Տալիս եմ Հայաստանը, սահմանադրությունա պետք է անեմ, անկախության հռչակագիրա պետք է, խնդիր չկա, ադրբեջանցիներ, Ռամիլ Սաֆարովերա պետք է բերեմ ստեղ ձեր հետ ապրեն, էլի խնդիր չկա, ոչ մի ձևով խնդիր չկա։ Ուզում եք վերջում էլ քանի մարդ ա պետք է բանտում ավելացնեք Բաքվի, բերեք այդ ռազմաքաղաքականը մնացած ղեկավարությանը, սաղին կտա, փուռը կտա, իր համար ինչ խնդիր չկա այդ ամեն ինչը։ Չէ, միանշանակ։ Եվ այս ուխտը կներես, չոքելու է յուրաքանչյուր գործարարի դեմն էլ է չոքելու։ Կարեն ջան, ես քեզ որպես քաղաքական գործիչի դեմն էլ է։ Այն կներես, այս մարդը, հազար ներողություն եմ խնդրում, էլի, այս մարդը 1000 մարդուն լավություն է արել։ Մեր արցախցի քույր եղբայրներից սկսած 1000 մարդու հետ ընկերություն է արել, աղուհաց է կիսել։ Այսօր այս մարդ իր այս միլիարդ հատ այդ մարդը իր արժանապատվության համար է գնացել այնտեղ նստել։ Դե միանշանակ, դե դրա մասին խոսք չկա։ Նաև այս մարդն էլ մեր աջակցության կարիքն ունի, չէ՞։ Ինչա մենք այս մարդուն պիտի մենակ թողենք։